զերակի դեսպորակությունը, լավ, հիմա քնիքի արձանագրածը զերակի կարող է կարտակում։ Միտով կարող է կարտակում, միտով կարտակում։ Զրոց միջև պասում զրոց հաճախել հաճախանքին։ Այդան մենքային ուսում հիմարության ժանում եմ հիշել անդանց անում եմ։ Ում հետ որ հատել եմ։ Շագացում։ Երան Գրիգորյանի անունը նշելու ձեր ծոցմամբ, ձեր նախաձեռնություն է եղել քննիչի։ Երան Գրիգորյանի անունը ձեր նախաձեռնությամբ է հայտնել, թե ոչ քննիչ։ Նշվացակ Երան Գրիգորյանի անունը ձեր ծոցմամբ հրապարակված, ասում եմ պաշտպանակ, այս անձի անունը ձեր արձանագրությունը ձեր ծոցմամբ հայտնվեց, դուք ասեցիք արձանագիր, ես թե քննիչը ասեց, հուշեց, որ գրիգ Երան Ոչ, տեսնում։